COP-ը հյուրընկալելով եւ նախագահելով կդառնանք գլոբալ որոշումների կայացման կենտրոններից մեկը՝ վարչապետ։ Հայաստանը կարող է ունենալ էլեկտրաէներգիայի պահանջարկ, որովհետև մեծ տեմպերով զարգանում են արհեստական բանականության գործարանները՝ Փաշինյան։ Տարածաշրջանում խաղաղությունն արդեն անշրջելի է՝ Ալիև։ Վրաստանը, Ադրբեջանը, Թուրքիան, Բուլղարիան աշխատում են էլեկտրաէներգիայի փոխադրման միջանցք ստեղծելու ուղղությամբ՝ Ինգա Պխալաձե։ Էրդողանն ու Աբասը քննարկել են Պաղեստին-Իսրայել հակամարտության վերջին զարգացումները։ Մեկ հայ համաձայնագիրը չի դիտարկվում որպես ՆԱՏՕ-ի այլընտրանք կամ մրցակից՝ Թուրքիայի պաշտպանության նախարարություն։ 30 երկիր դատապարտել է Իրանում ցուցարարների հետապնդումները։ Ճապոնիան բողոքել է Կուրիլներ Պուտինի այցի կապակցությամբ։ Կոլումբիայում տեղի ունեցած ավերիչ երկրաշարժի զոհերի թիվն անցել է 260-ը։